Վերջին օրերին շտապօգնությունը հրաժարվում է թոքային եւ սուր շնչառական ծանր հիվանդություն ունեցող մարդկանց տեղափոխել հիվանդանոց, պատճառաբանում են. Հիվանդանոցում տեղ չկա։ Այս մասին Նաիրա Զոհրաբյանին ահազանգել են քաղաքացիները։ Պատճառաբանությունը հետեւյալն է. զանգահարեք հիվանդանոց, հիվանդանոցներում եթե տեղ կա, կտեղափոխենք։ Պայմանավորվածություն ունենք հիվանդանոցների հետ, որ որևէ մեկին որևէ հիվանդանոց չտեղափոխել, որովհետև հիվանդանոցները գեր ծանրաբեռնված են եւ որևէ մեկին չեն կարող կատեգորիկ հրաժարվում են տեղափոխել։ Պատգամավորը զանգահարել է հիվանդանոցներ եւ տեղեկացել, որ խնդիրն իսկապես առկա է։ Պարզվել է, որ հիվանդանոցները գեր ծանրաբեռնված են, ազատ հիվանդասենյակներ չկան։ Ես շոկ ապրեցի որպես քաղաքացի, հիմա այս հարթակից ուզում եմ դիմել առողջապահության նախարարին, հարգարժան նախարար։ Ես շատ ողջունում եմ վերջին շրջանի ձեր բավականին ակտիվ գործունեությունը, ինսուլտով հիվանդների դեպքում ստենդավորում, անվճար եւ այլն եւ այլն, եւ եթե պարզվի, որ դա նաեւ իրականություն է, մենք մեծապես շնորհակալ կլինենք ձեզանից, բայց եթե հիմա իրապես համաճարակային իրավիճակ է շնչառական հիվանդությունների հետ կապված, էքստրեմնի այսպես արտակարգ իրավիճակների դեպքում մշտապես եղել են արտակարգ լուծումներ, սա ընդունենք որպես հրատապ ահազանգ եւ Մարդու իրավունքների պաշտպանության եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի ահազանգին ժամեր անց արձագանքել է Արսեն Թորոսյանը։ Նախարարը Facebook-ում գրել է. «Խնդրին քաջատեղյակ է, այդ ուղությամբ աշխատում են»։ Վաղվանից Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում կգործարկվի թոքերի արհեստական շնչառության եւս 6 սարք, որը թույլ կտա ավելի մեծ թվով պացիենտներ հոսպիտալացնել։ Մարդու իրավունքները պաշտպանող հանձնաժողովի այս նիստում խոշորացույցի տակ վերցվեցին նաև փակ հաստատություններում գտնվողների խնդիրները։ Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանն ասում է, կալանավորներին ընտանիքի հետ շփումների ձերկելու հետ կապված խնդիրներ կան։ Թաթոյանի խոսքով այդ որոշումները, որոնք վերապահված են քննիչներին, հաճախ չեն ունենում պատշաճ հիմնավորում։ Դեպք ունենք, երբ փաստաբանը ինձ դիմում է, ասում է, իմ այսպես վստահորդը ազատությունի զրկված, ինձ ասում է շուշուտ արի իմ մոտ խնդրում է, որ ասում է հարցում եմ ինչի, ասում է շուշուտ արի իմ երեխեքից ինձ պատմի։ Հացադուլավորների թեման նույնպես չշրջանցվեց։ Նաիրա Զորաբյանի հարցը վերաբերում է Մհեր Եղիազարյանի մահվան հանգամանքներին։ Նա 44 օր հացադուլի մեջ գտնվելուց հետո մահացել էր։ Ես բժիշկ չեմ, բայց ես խորթակցել եմ բազմաթիվ բժիշկների հետ եւ վստահաբար կարող եմ ասել, որ եթե մարդը 44 օր հացադուլի մեջ է եւ երևի թե պետությունը այս դեպքում ընտրել էր մահ արժանապատվորեն տարբերակը, այսինքն չէր փորձել նրա կյանքը փրկել, մտածելով, որ չնվաստացնի հացադուլ անելու նրա սահմանադրական իրավունքը, չեք կարծում, որ 44 օրվա հացադուլը այդուհանդերձ իր ուղղակի հետևանքները ունեցել էր այդ ողբերգական ավարտի հետ կապված։ Բարձրացրել էինք այդ հիմքով եւ մյուս հիվանդությունների հիմքով խափանման միջոցի փոփոխության հարց։ Մենք բարձրացրել էինք ազատությունի զրկելու հետ կապված այդ միջոցը կիրառելուն առնչվող փորձակնության նշանակման հարց, ընդ որում պարզելու համար համատեղելիությունը նրա առողջական վիճակի եւ կալանքի տակ գտնվելու, այդ ամենից եղել է 2018 թվականին դեռ։ Արման Թաթոյանն այցելել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, տեղի ունեցել առանձնազրույց քննարկում, արդեն լրագրողների հետ զրույցում նշեց Թաթոյանը։ Հանդիպմանը բարձրացվել են տարբեր հարցեր։ Տեսակցությունների հետ կապված հարցը ընտանիքի անդամների հետ, մենք դրանով ակտիվ բնականաբար զբաղվել ենք։ Հարգելան կա, բայց մենք նաև նույնպես աշխատել ենք այդ ուղղությամբ, ես կարծում եմ մեր միջամտությունից հետո էլ, որ նաև որոշակի թույլտվություններ եղան ընտանիքի հետ տեսակցելու։ Ռոբերտ Քոչարյանը խցում մենակ է պահվում, մենախցերը փոքր են, սակայն վերաբերմունքից դժգոհություն չկա, դժգոհ է, որ համակարգիչ չունի։ Մենք բոլորս մեր ազատություն զրկված անձանց ենք ներկայացնում, որ ինտերնետին հասանելիություն էլեկտրոնային միջոցի չի կարող ունենալ, դա ոչ միայն մեզ մոտ է արգելված, այլ աշխարհում էլ այդպես ընդունված։ Ինտերնետի համակարգիչ հնարքը։ Հա, այդ ուղղությամբ աշխատանքներ են տալիս։ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քաղաքական հետապնդում է իրականացվում, թե ոչ միպը մեղադրանքը գնահատելու իրավասություն չունի։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։